Սևանալի ճփրկելու համար մի խումբ շահագրգիռ անձինք պատրաստվում են դիմել բնապահպանության արտաքին գործերի և Սփյուռքի նախարարներին, որպեսզի Սևանալիճը մտնի ՅՈՒՆԵՍԿՕ-ի բնական հուշարձանների կազմում։ Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի կարծիքով, Սևանի լրացուցիչ ջրարի հետ կապված տարբեր պատճառաբանություններից և ոչ մեկը հիմնավորված չէ։ Պատճառները մենք շատ լավ հասկանում ենք, որն են առաջին հերթին դա էլեկտրոէներգիա, ուրեմն ստանալ և վաճառել այդ գումարը ստանալ, որը չնչին իմիջիալոց առանձնապես մեծ գումարը չպտի լինի։ Երկրորդը դա ձկաբուծարանները, որոնց ջուրը երևի պակասել է, որովհետև գյուղացիները չեն ստանալու այդ առանձնապես է ջուրը։ Խորհրդարանում չեն կարող ազդեցություն ունենալ, խորհրդարանը միատար ընդունել է մի որոշում, որը որ ինքնին հասկանալի է, որ բոլոր ասեցին, որ մենք պարտադրված ենք ընդունել, ինչ է նշանակում ընդդիմությունը հայտարարի, մենք պարտադրված ենք ընդունել այդ որոշումը։ Փրկելու համար մեր գեղեցկուհուն պետք է նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ին դիմել։